Թինչ վիճակում է այդ զբաղող մարդկանց համար եւ նաեւ երակում է ցավազրկող կոկո Այդպիսի անատներից մեկն էլ հայրենական պատերազմի մասնակից 87-ամյա Մովսես Ղազարյանն է Մովսես Ղազարյանի համար հայրենիքի համար մղվող կենաց մահու պայքարը սկսվեց հեռավոր 1942 թվականին երբ զորակոչվելով խորհրդային բանակ նա մեկնեց ռազմաճակատ երկու անգամ վիրավորված Մովսեսը մասնակցել է մի շարք քաղաքների այդ թվում Խերսոնի, Օդեսայի, Քիշնևի եւ Վարշավայի ազատագրման մարտերին մարտական ուղին ավարտելով Բեռլինում Ցուսաբերած արիության համար Մովսես Ղազարյանը պարգևատրվել է Կարմիր աստղ եւ Հայրենական պատերազմի առաջին աստիճանի մեդալներով Հայրենական պատերազմում տոնած հաղթանակը ոչ միայն վերջ դրեց ֆաշիստական Գերմանիայի աշխարհակալ նկարտումներին այլև խափանեց Թուրքիայի խորհրդային Հայաստան ներխուժելու ծրագրին, հիշեցնում է վետերանը։ Եվ իմանալով այդ մասին, հայրենականին մասնակցած յուրաքանչյուր հայազգի մարտիկ մարտի դաշտում ցուցաբերեց անձնազով խիզախություն։ Պատերազմից հետո վերադառնալով հայրենի օջախ, Մովսես Ղազարյանն անցնում է քաղաքացիական աշխատանքի, զբաղեցնելով տարբեր պատասխանատու պաշտոններ, եւ թվում էր, թե ոչինչ այլևս չէր կարող խաթարել բնականոն կյանքը։ Իսկ հաստատված խաղաղությունը պիտի ձգվեր հարատև, սակայն ամեն ինչ փոխվեց, երբ օրացույցին ուրվագծվեց 1988 թվականը։ Սումգայիթից եւ Բաքվից հասնող լուրերն անհավանական էին թվում։ Ադրբեջանական ավազակախմբերի սանձարձակությունները, սակայն, օրեցօր լայն թափ էին առնում, տարածվելով այդ երկրի ամբողջ տարածքով մեկ, շուտով հասնելով նաև Մովսեսի ծննդավայր, Շահումյանի շրջան։ Անօրինականության և ազգատիացության օղակը ժամ առ ժամ սեղմվում էր, մահաբեր ճիրանների մեջ առնելով Շահումյանի շրջանի հայկական գյուղերը։ Այդ ժամ, 1990 թվականի մայիսին, Մովսես Ղազարյանը կազմավորում է Շահումյան Գետաշեն Հայրենակցական Միությունը, որի միջոցով համախոհների հետ ձեռնամուխ է լինում շրջափակման մեջ հայտնված հայրենակիցներին օգնելու գործին։ Միության անդամները Մովսես Ղազարյանի գլխավորությամբ ուղղաթիռով դեղորայք, շարժական էլեկտրակայաններ, սննդամթերք և ամենագլխավորը զենք ու զինամթերք են տեղափոխում շրջափակված Շահումյան։ Շահումյանի բռնազավթումից հետո Մովսես Ղազարյանը իրեն նվիրում է ծննդավայրի պատմության և դրա պաշտպանության համար մարտնչած ազատամարտիկների փառքի հավերժացման գործին։ 8 տարվա քրտնաջան աշխատանքի արդյունքը դարձավ Շահումյան Գետաշեն Մակարումների 1000 օրը փաստավավերագրական գիրքը։ Ինչ վերաբերում է ծննդավայրի հետագա ճակատագրին, ապա Մովսես Ղազարյանը հավատում է, որ կգա այն օրը, երբ կվերականգնվի պատմական արդարությունը, և հայը կապրի ու կշենացնի իր պապենական Շահումյանը։ Կարո դուր ինչ պատացավը տանը, մեր ամբոս երեզմանները ընդեղա։ Ես որպես մեր զորդի բարի թարցնում ես, ասմա եթե հայվանը Շահումյանը ազատագրվի, ոտաբոբի կստեղից կգլեք Շահումյան։ Խոսելով ազգային բանակի մասին, Մովսես Ղազարյանը նկատում է, որ անկախության հետ մեկտեղ այն ամենաթանկ ձեռքբերումն է։ Բանակը մեր արդեն հասուն զավակն է, որ իր ուսերին է գրում ինչպես մեր պատմության, այնպես էլ ներկա ու գալի կորերի խաղաղության պահապանի դերը։ Իսկ եթե աստված մի արասը, նորից վերսկսվի պատերազմը, ապա Շահումյանցին պատրաստ է հայ զինվորի հետ ուսուսի տված ոտք դնելու ծննդավայր։ Լրի, պոլոյքը Հայրենակցական Միության ժամանակ 91 թվ 90 թվին գալիս էին խնդրում էին ընկեր Ղազարյան մեզ ուար կգնանք ընդեղ սր չենք կարել արդեն դեզ ինձ ասի բավականա էլ ջոկատ մի կվորկի սսուլը դեերի չտար Այսօր էլ 87 տարեկան հասակում Մովսես Ղազարյանը գրի է առնում ծննդավայր Շահումյանի պատմության հայտնի թե անհայտ էջերը, համոզված լինելով, որ մատաղ սերունդը չպետք է մոռանա իր արմատների, մեր եկեղեցիների ու դրանց պաշտպանության համար կյանքերը նվիրաբերած մարտիկներին։ Մեր հաջորդ տեսանյութը անդրադարձ է Պաշտպանության բանակում վերջերս անցկացված հրամանատարական հավաքներին, ներկայացնում է Արցախի մեր գործընկեր Ալեքսեյ Ֆիդյանը։